ինչ գեղեցիկ կին է, նազելի շարժումներով։ Այնքան մեղմ ու զուսպ է, չէի հավատում, թե նստած եմ համաշխարային մեծության աստղի կողքին։ Այնպիսի հանգստությամբ է պատմում իր անցած ճանապարհի մասին։ Կարծես ամենևին չի գիտակցում իր մեծությունը։ Այդ մեծության մեջ այդքան բարձ, այդքան համեստ անձնավորությունն է, որ վարգանական գիտես ով է, էությունը կճանաչես իրեն։ Խիստ աշխատասեր, զգացմունքային, բայց միաժամանակ նաև զուսպ, նպատակասլաց, հումորով։ Իրա հաղանգեր բեմում եղել են Պլասիկո Դոմինգոն, Նիկոլայ Ջաուրովը, Գրես Բամբրի, այդ անունները, որ հիմա ես, որ հիմա հիշում եմ այդ անունները, ուղղակի փշակայվում եմ։ Բոլորից լավն է, բոլորից խարիզմատիկն է, բոլորից օրինակելին է։ Որ կողմից նայեք, նա քննություն է բռնում, որպես մարդ, որպես հայ։ Սիրում է ասել, որ հայտնվել է ճիշտ պահին, ճիշտ տեղում։ Ինձ թվում է, նրա համեստությունն է խոսում։ Այդպիսի բարձունքների հասնելը պատահականության արդյունք չի կարող լինել։ Միայն տաղանդի, աշխատասիրության ու վճռականության համադրությունը կարող է մարդուն նման հաջողության հասցնել։ Իմ ծնողները, տատիկս և պապիկս, եղեռնից փրկված, ուրեմն երեխաներ են եղել, ուրեմն մեծ հայրիկս, պապիկս մեծացել է Որբանոցում, հետո հանդիպել է մեծ մայրիկիս և 27-ին եկել են Հայաստան։ Մի բան երբեք չեմ կարող մոռանալ և մինչև այսօր ինձ ուղեկցում է, այդ դիմակայելու ուժը։ Իմ մեծ հայրիկը միշտ ասում էր համբերություն, համբերություն և նորից համբերություն։ Սա ուղղակի ինձ ուղեկցել է ամբողջ կյանքում։ Իմ ծնողները երբեք չեն վհատվել, չնայած ունեցել են շատ դրվար կյանք և շատ մեծ դրվարություններ, բայց երբեք չեմ լսել որևէ բողոք, որևէ տրտունջ, որևէ ունենք բազմաթիվ և ունենք այժմ նաև հարազատներ արտասահմանում, տարբեր երկրներում նրանք ունեին այդ հնարավորությունը նորից հետ գնալու։ Պապիկս մասնակցել է երկրորդ համաշխարհային պատերազմին, 5 տարի ծառայել է և իր պարտքն է ուրեմն կատարել հայրենիքի հանդեպ, բայց միևնույն է, նրանք երբեք չգնացին և սա էր իրենց հողը, սա էր իրենց տունը։ Այդա, այո, արյան կանչը, դա մի բան է, որ որից չես կարող հրաժարվել, որից չես կարող, որը չես կարող փոխել, դա ինձ հետ է։ Ռիպիե,
Մի քիչ առաջ կամ դեպի միկրոֆոն։ Չգիտեմ պարզապես։ Այնտեղ չէ, այնտեղ։ Ոնց է հնչում ինձ որ ասում։ Այնտեղ լավ է։ Կարևոր է այնտեղ։ Ծավալի մենակ։ Ես երկու քչեմ ստեղծել։ Երբեք չէր կոտրվում, այսինքն անհաջողությունը նրան միայն կարող էր տալ ստիմուլ, որ նա գնար առաջ և ձգտեր հասնել նրան ինչին ուզում էր, շատ նախանձելի հատկություն է իր մեջ։ Ես փոքր էի շատ և երազում էի ջութակ նվագել և քանի որ ծնողներս ասում են միգուցե դաշնամուր, որ ավելի հեշտ կլինի, այսինքն տանելը, բերելը, հետը, որովհետև ենք չէին պատկերացնում, բայց ես ուզում էի ջութակ նվագել և մեր բարեկամներից մեկը, ես այդպես էի փոքր էի, բայց չգիտեմ ինչու հասկացա, որ նա ինձ կարող է օգնել, և երբ որ մի օր մեր տուն էր եկել, խնդրեցի, ուրեմն ինքը ինձ տարավ Սայաթ Նովայի աման երաժշտական դպրոց, քնությունները վերջացել էին արդեն, բայց այդտեղ ասացին ինձ, որ ես ինչ-որ երգ պիտի երգեմ, և հիշում եմ, որ ես երգեցի Սիրային մի երգ, առանց հասկանալու, թե ինչի մասին եմ, ես փոքր էի շատ, և այդ երգը ինչ-որ հեռուստացույցով լսել էի, դա երգեցի, հետո ուրեմն ստուգեցին ռիթմը և այլն, այդպես ընդունվեցի, և հետո էլի այդպես ինքս շարունակի, իմ հոր եղբայրները կարծում են, որ ես պիտի բժշկուհի դառնամ, որ ուսուցչուհի պիտի դառնամ, համալսարան պիտի ընդունվեմ։ Նա իսկապես առանձնանում էր ինչով, որ ինքը և մեզ հետ էր սովորում, և սովորում էր երաժշտական դպրոցում, իսկ արդեն վերջին տարիների նաև երաժշտական ուսումնարանում, և նախաձեռնող էր այն առումով, որ եթե մենք հավաքվում ենք մի քանի հոգով, այդ մեր հավաքույթը վերածվում էր փոքրիկ համերգի, հասմիկը նվագում էր, երգում էր, և դա դառնում էր մեզ համար տոն, եթե դա կարելի է համարել, որ սկիզբ է եղել, ես կարծում եմ կարելի է դա համարել։ Հետո ինքը, մենք իր միջոցով մասնակից էինք դառնում դասական բոլոր համերգներին, լինելով դպրոցական, մենք դասերից հետո պարտադիր միասին այցելում էինք և մասնակցում էինք բոլոր դասական համերգներին։ Ճիշտ է, ես ինքս երաժիշտ չեմ, բայց իր միջոցով այդ մեծ սերը, կարող եմ ասել, իր միջոցով է, որի մեջ արթնացել է ու մինչև այժմ շարունակվում է։ Որ ես երաժիշտ պիտի դառնայի, դրանում ոչ մի դա գաղտնիք չէր, դա հայտնի էր արդեն, բայց որ երգչուհի պիտի լինի, դա իսկապես շատ մեծ անակնկալ էր նույնիսկ ինձ համար, որովհետև ես գիտեի, որ ձայն ունեմ, ես երգում էի ընդհանրապես իմ ընկերների շրջապատում, իմ ուսանողական հավաքների ժամանակ, և պարզապես իմ ընկերներ ինձ խորհուրդ տվեցին երգել ավելի մեծ լսարանի առջև, և ես այդպես գնացի կոնսերվատորիա և խնդրեցի Տաթևիկ Սազանդարյանին, որը այն ժամանակ վոկալ ամբիոնի վարիչն էր, որպեսզի ինքը լսի և տեսնի, եթե արդյոք ձայն ունեմ, և հավատացեք, եթե նա ասեր, որ մի անգամ էլ արի, ես չգիտեմ, համոզված չեմ, միգուցե, ես երկրորդ անգամ չէի գնա, որովհետև դա այս է հենց այնպես, և ինքը իսկապես պետք է ասել, որ տեղ է երևում, դա ճակատագրական ինչ-որ բան էր, երևույթ էր իմ կյանքում ամեն դեպքում, և ասաց, որ անպայման հենց հիմա պիտի սկսես։ Եվ ես նորից ընդունվեցի կոնսերվատորիա, երկրորդ կուրս արդեն, և 3 տարում ավարտեցի, քանի որ արդեն 18 տարի ունեի այդ երաժշտական կրթությունը և մնացած առարկաներն էլ պետք չէր կրկնել, ուրեմն այդպես հետո, քանի որ երբ որ ունես բնական ձայն և երաժշտական պատրաստվածություն, դա շատ բնական երևույթ է, երգելը շատ բնական ընթացք է, և վարակիչ, այդպես վարակվեցի այդ հիվանդությամբ մինչև այսօր։
երբ հասմիկը նվակում էր ջութակ, նրան թվում էր, որ ջութակը լրիվ չի արտահայտում իր հոգում եղածը, և սկսում էր հետը երգել, ու համոզվում էր, որ իր ձայնային լարերը, ձայնային տվյալները ավելի են հարազատ իր հոգում, և հասկացավ, որ հենց ջութակը իր ներսում է, իր ձայնալարերի մեջ է, և այդպես ուրեմն նա ընդունվեց կոնսերվատորիա. Ուսումնառության տարիներին եղել են շատ այդ երգելու տեխնիկան հաղթահարելու պահին միշտ այդ ընթացքում եղել են միշտ կասկածներ, որ միթե ես դա կարող եմ անել, բայց երբ որ արդեն տիրապետում ես դու այդ գործիքին, որը կոմարմինն է, դա իհարկե հետո ամենամեծ նաև երջանկությունն է, կարող ես ցանկացած իրավիճակում, ցանկացած տեղում վերկենալ և երգել։ Ես չեմ հիշում, թատրոնում ինքը 5 րոպե չէր գալիս, գալիս էր իր դասացուցակը նայում էր և անմիջապես գնում էր տուն։ Ես իր կյանքում չեմ տեսել ոչ բուֆետում, ոչ մի խոսելիս, գալիս էր թատրոն 5-10 րոպե կամ փորձի ժամանակ, փորձի ժամանակ, բլիջոն պարտաճանաչ, ոչ ուշացում, այդ գիտեք ինչ, այդ ամեն ինչ նշանակություն ունի, որ ինքը գիտի, օրինակ 24 ժամ, ինքը գիտի, եթե պետք է վաղը ներգացում, նա ինքը գիտի, ոնց նախորդ օրը իրան պետք է պահի, հասկանում եք, այդ ամեն ինչ նշանակություն է, և իհարկե իր ինտելեկտը որպես մարդ, և ինտելեկտը որպես երգչուհի, ինքը շատ լուրջ վերաբերվող իր արվեստի հանձնավորությունը։ Ներկայացումներից հետո գնացել եմ ամիջապես դեպի տուն, որպեսզի ուժերս կարողանամ վերականգնել, կարողանամ այդ լարվածությունը, լարվածությունից ձեռք ազատվել և հավաքել նոր շունչ, նոր էներգիա շարունակելու համար, որովհետև դա նաև շատ մեծ ֆիզիկական ուժ է պահանջում երգելը։ Հասակը ճիշտ չափի մեջ, շատ նուրբ, մեծ արտիստական հմայք ունի, և եթե նա չի երգեր, որպես դերասանուհի կարող էր խաղալ, և համոզված եմ, որ փայլուն կխաղանար։ Նա ունի այդ բոլոր բեմական հմայքը և ընդունակությունները։ Ձայն ուղակի դա արտակարգ գեղեցկություն է, որ ունենալով այդ ձայնը, նա դարավ օպերային երգչուհի։ Եթե այդ ձայնը, ասենք, թե չլիներ մի րոպե, չեմ կասկածում, որ կլիներ փայլուն դերասանուհի։ Մեր հայ երգիչներից սկսած Հայկանուշ Դանիլյան, Գուարգաս Պարյան, Լուսինե Զաքարյան, Եվգենի Խաչիկյան և այլ շատ-շատ կարելի այսօր նշել, իհարկե այն ժամանակ մի քիչ ուրիշ ժամանակներ, բայց այն բարձրության, որը հասել է Հասմիկը, ոչ մի երգչուհի հայ չի հասել, հիշենք այսօր Մետրոպոլիտեն օպերա, Լասկալա, շտաց օպերա Վիենայի, Փարիզյան օպերան և բազմաթիվ։ 92 թվականից նա ապրում է Գերմանիայում, և առաջին հերթին նրան պետք էր հաղթահարել լեզվական պատնեշները, պետք է սովորել գերմաներեն, ֆրանսերեն, իտալերեն, անգլերեն, դրան էլ գումարած այն օպերաները, որ նա Հայաստանում դրանք չեն բեմադրվել, ուրեմն մոտավորապես տարին նա 3-4 օպերա է պատրաստել, դա հսկայական բան է, և տաղանդը տաղանդ, բայց դրա հետ էլ հսկայական աշխատասիրություն և կարող։ Ես թակել եմ դռներ, բազմաթիվ դռներ, այսինքն 10-ից մեկը բացվել է, և հետո այդ երբ որ դա բացվել է, դա ճիշտ օգտագործելու, երբեք չզլանալու, ոչինչ չխնայելու միջոցով է դա լինում։ Եվ պետք է ասեմ, որ
Ամենակարևորը նաև ինքդ քեզ չդավաճանելն է, քո սկզբունքներին չդավաճանելը, որովհետև կան նաև հաջողության հասնելու կարճ ճանապարհներ։ Ես ականատես եմ եղել, երբ որ Իրան զանգ են տվել, այսօր երեկոն զանգ են տվել, եւ մյուս օրը ինքը թռել է, ես իմ քանի ժամ թռել եմ եւ փրկում էր ներկայացումը, ես չեմ հիշում ոչ մի դեպ, երբ որ ինձ ասել են, որ Հասմիկը հրաժարվել է որևէ ներկայացում։ Երբ տեսա իրեն բեմին վրան, դարիներ վերջ, ես չգրծա հավատալ, որ այդ աղջիկը, որ այս բեմերում վրան է եւ այդքան մեծ ծափարություններ կստանա, թե գնա այդքան ալհամեստ լինի կյանքի մեջ, ճիշտ իրեն մեծությունը գոնե։ Երբ որ Վաշինգտոնի մեջ հանդիպեցանք իրեն Քենեդի Սենթերի մեջ, ժողովուրդը ծայրը ի ծայր լեցուն էին, երբ գեսին հասան, ժողովուրդը արդեն ոտքի ելանը սկսան ծափարել, երբ որ վերջացուց, դրնամս էլ առանց բարի 5-6 անգամ դուրս եկա։ Բակուների մեծաթիվ բանակ աշխարհի տարբեր երկրներում, որոնք ինձ հետևում են, որոնք գալիս են տարբեր երկրներ, ճամփորդում են, եւ ուրեմն նրանցից մեկը իմ շատ սիրելի ընկերուհին Շաքեն, որ ապրում էր Ֆրանսիայում, եւ միշտ յուրահատուկ զգացումներ ուներ իմ հանդեպ, եւ այդպես քրոջ նման, պետք է ասեմ, եւ ցավոք ինքը 1.5 տարի առաջ հեռացավ մեզանից, եւ հետո ես մի օր նամակ ստացա, պարզ նամակ, բացարեցի ծրարը եւ ես մատանին մայրիկը ուղարկել էր ինձ պարզ փոստով, եւ գրել էր, որ ուզում եմ, որ քոնը լինի սա, եւ դու գրես իրեն, եւ սա իսկապես շատ մեծ հիշատակ է, եւ ինքը միշտ ասում էր, ինքը հիվանդ էր եւ գիտեր, որ երկար չպիտի ապրի, եւ ասում էր, որ միշտ ես քեզ վերևից կհետևեմ, կաղոթեմ քեզ համար, եւ ինձ թվում է այդպես էլ կա։ Հասմիկը մի քանի տարի առաջ, երբ որ մենք բեմադրում էինք Այդան, նա ուրեմն երաժշտական վոկալ կոնսուլտացիան վերցրեց իր վրա, եւ երիտասարդ երգիչներին, երգչուհիներին կարողանում էր ճիշտ ճաշակ զարգացնել։ Նա կարողացավ շատ լավ երիտասարդների հետ պարապել, եւ դրանք ստացան իրենց արդյունքը։ Հիմա էլ որ գալիս է, հաճախ կոնսուլտացիաներ է անում, հաճախ ուրեմն որպես դերուսույց նրանից խորհուրդ են վերցնում։ Հասմիկը այնքան մեծ բագաժ ունի, այնքան մեծ պաշար ունի, որ միշտ բացի իրեն երկելուց, նա կարող է նաև այդ գործով զբաղվի։ Կյանքը կողքովս է անցել, պետք է ասեմ, վերջին հաշվով, որովհետև ես այդպես էլ եղել եմ շատ բազմաթիվ երկրներում, եղել եմ հրաշալի միջավայրում, եղել եմ իսկապես շատ մեծ մարդկանց կողքին, բայց ինչպես ասացի, այդ շարունակ սովորելու միշտ ունեցել եմ ձերքիս նոր դերերք, որը պիտի սովորեի, որը պիտի հասցնեի ժամանակին, եւ գիտեք, այնտեղ օրերը նշված են 5 տարի առաջ, այսինչ օրը, այսինչ բեմադրությունը պիտի տեղի ունենա, եւ դա այդ օրերը չեն փոխվում,
դա այդպես մնում է եւ դա եւ այդ օրը վարակույրը բացվում է եւ դու պիտի դա անես, դու պիտի երկես դա, դու պիտի սովորես, դու պիտի սա իհարկե դժվար է այդպես շարունակ աշակերտուհու դերում եւ վերջապես եթե դպրոցում դասը չես սովորել, կստանաս անբավարար գնահատական եւ կվերջանա դրանով, չէ՞ կամ դպրոց չես գնա։ Բայց այդ պատասխանատվությունը, որ դրված է քո ուսերին, իհարկե կարող ես նաեւ հրաժարվել այդ դերերից, բայց այդ մեկ հրաժարումը կարող է շատ ճակատագրական լինել։ Արվեստը շատ խանդոտ է։ Սիրում է գերիշխել իր նվիրալների կյանքում։ Արվեստը միշտ չէ, որ հանդուրժում է նրանց անձնական երջանկությունը։ Երբեմն նույնիսկ քայքայում է ընտանիքներ։ Չգիտեմ, որն է Հասմիկ Պապյանի անձնական երջանկության գաղտնիքը։ Նրա հավաք ու հավասարակշիռ բնավորությունը, թե ամուսնու սերը իր հանդեպ ու իր երկարվեստի։ Իսկ գուցե դա օրհնություն է, կամ էլ ճակատագիր։ Կարծում եմ, ամեն ինչից մի բուռ։ Ինքը կարողանում էր, այսինքն ուներ այդ ներքին հոտառություն, ասեմ, թե ինչպես, որ կարողանում էր ամեն ինչը ճիշտ և չափի մեջ անել։ Դա շատ կարևոր է կյանքում և ինձ թվում է հաջող լինելու հրավականներից մեկն է դա, չէ՞, հաջողակ լինելու, ճիշտ ժամանակին, ճիշտ տեղում և չափով կատարելը։ Մեր հանդիպումը իհարկե շատ անսովոր է եղել, ես բեմում եմ եղել, երգել եմ և ինքը դահլիճում, և Նորմայի Արյան, Կաստադիվան, երբ որ երգել եմ, ինքը մտածել է, որ ուզում եմ տեսնել այս կնոջը մոտիկից, հետո այդպես եկավ կուլիսներ, ծանոթացանք ավելի մոտիկից և մեկ տարի մոտ այդպես շփվում էինք, հետո ես գնացի Բոն, որտեղ պիտի երգեի Տոսկա, և երրորդ օրը Անդրև էր գալիս, ունեի նոր կոշիկներ, գետնուղում սայթաքեցի և ընկա և կոտրվեց ոտքս, և քանի որ իրեն ամենահեշտն էր գալ և ինձ օգնել, քանի որ իմ հարազատները հեռու էին և իմաստ էլ չուներ նրանց լուր տալ, ուրեմն այդպես եկավ և ավելի մոտ ծանոթացանք, հետո ուրեմն մի օր ես նստած էի այդ սայլակի վրա, այդպես գնացինք մատանի պատվիրելու։ Ես կասեի, որ հայ է ամուսինը, այնքան գեղեցիկ է հայերեն խոսում, տեսեք նա չարենցի թարգմանել, չարենցիս չի թարգմանել, և ես ասում եմ առաջին հերթին Հասմիկին ենք պարտակը, և առասարակ ընտանիքը, ինչ ընտանիքը, համերգների ժամանակ ես տեսնում եմ, որ դահլիճում նստած են ամուսինը և աղջիկը Սիրանուշը, և գիտեք, նրանք ոնց որ հետը երգում են, մեկ նայում եմ Հասմիկին, մեկ նրա ընտանիքին, ինչ միասնություն է, միաձուլ, ոնց որ մի հոգի մի մարմին լինի այդպիսի ընտանիքը։ Սիրում է հայկական ավանդույթները, նախ սիրում է մեր եկեղեցիները, մեր բնությունը, որը համարում է մեր կողմից չգնահատված, հայերի կողմից, նա շրջել է ամբողջ Հայաստանում, ինձ տարել է այնպիսի եկեղեցիներ, որոնց մասին ես չգիտեի, ճիշտ ասած, իմեծ ամոթ ինձ, և վստահ եմ շատ հայեր, նույնիսկ չգիտեմ Հայաստանում ապրող, հիացած է մեր բնությամբ, մեր ժողովրդի հյուրասիրությամբ, բայց նաև քննադատում է շատ լավ իմաստով, այսինքն սրտացավոր են տենալով, ես պետք է ասեմ, որ իրենից շատ բաներ սովորել եմ, ինքն էլ ինձնից է սովորել, օրինակ մենք բաներ կան, որոնք չենք մոռանում, չէ, ենթադրենք, եթե ինչ-որ մեկը քեզ վիրավորեց, դա մնում է մեր մեջ երկար ժամանակ, իսկ ինքը ասում է, որ դա երեկ էր, այսօր, այսօր է, և կյանքը շարունակվում է, դա պիտի թողնել հետևում և առաջ նայել, երբ որ Սիրանուշը ծնվեց,
Ինքը նույնիսկ ինձ ասաց, որ եթե կուզես կարող ես Սիրանուշին քո ազգանունով գրել, որովհետև մենք ավելի շատ են գերմանացիներ, եթե կուզես։ Չէ, ես ասացի, որ ես չեմ ուզում։ Դստրիկը Սիրանուշը ամենամեծ նվերն է, իսկապես, և ամենակատարյալ դերակատարումն էր, որը իսկապես փոխեց իմ կյանքը, փոխեց այդ իմաստով, որ մինչև իր ծնվելը ես երբեք չէի մտածում ինքնաթիռների իջնելու կամ վայրեջքների կամ թրիչքների մասին, բայց երբ որ ինքը ծնվեց, միշտ հատկապես վայրեջքի ժամանակ այդպես աղոթում եմ, որովհետև գիտեմ, որ ինձ սպասող կա, իհարկե փոխվեց կյանքս, և ինքն էլ, գիտեք, հասկացել է իմ գործի կարևորությունը, համակերպվել է իր ճակատագրի հետ, մշտական մայրիկի բացակայությունների հետ, երբեք չի տրտնջում, երբ որ փոքր էր, խաչեր էր անում օրացույցի վրա, երբ որ հաշվել չգիտեր, բայց հիմա իհարկե շատ լավ գիտի, որտեղ եմ, ինչպես եմ երգում, ինչ եմ երգում և այլն, սրանք սա իրեն շատ հետաքրքրում է, իհարկե ինձ համար ամենա անփոխարինելին նաև, որ ինքը շատ հայ է, արյան կանչով, պետք է ասեմ, և սա ինձ համար ամենամեծ նվերն է։ Իսկապես իրենց ընտանիքում էլ է շատ հետաքրքիր այդ կապը, որտև կա խիստ ջերմ մի կապ, և կարծեք, թե ոչ մի տարիքային այսպես բան չի ընդգծում, իրենց աղջիկն էլ հավասար կարող է խորհուրդներ տալ, ինչ-որ ցանկացած հարցում, որ մամա, այ ճիշտ է, որ այսպես կատարենք, և Հասմիկն էլ նենց միշտ իր հետ այսպես հաշվի է նստում Սիրանուշի կարծիքի հետ, եթե Սիրանուշը գտնում է, որ այսպես պետք է անի, ուրեմն նա, և տեղյակ եք իհարկե, որ նա իր բոլոր համերգներին է մասնակցում նույնիսկ փոքր տարիքից։ Սիրանուշը այնքան է սիրում Հայաստանը, և այնքան լավ է հայերեն խոսում, որ ուղնուծուծով հայուհի է, դրան ասում են, և ինքը սիրում է ավելի շուտ ասել, որ հայրիկս գերմանացի է, իսկ ես հայուհի է, որովհետև մայրիկս հայ է։ Մեր դեպքում ընտանիքի լեզուն հայերենն է, և սա շատ կարևոր է, դա իհարկե դա ունի նաև իր մեջ, այդ գերմանական մշակույթը իր համար շատ ավելի դժվար պիտի լինի, քան ինձ համար է, որովհետև ես գիտեմ, ես որտեղից եմ եկել և ուր եմ գնում, իր համար մի քիչ ավելի դժվար պիտի լինի ընտրությունը կյանքում, բայց այս պահին իհարկե դոմինանտ է հայ լինելը։ Հասմիկը դարձավ աշխարհի ամենալավ նորմաների, լավագույն նորմաների շարքում դասվեց, և իհարկե ճանաչվեց որպես լավագույն սոպրանո, և այդ բոլորով հանդերձ դա միշտ հայրենիքում է, միշտ Հայաստանում է, երգում է իր ժողովրդի համար, և հիմա արդեն, չէ, արդեն վաղուց ժողովրդը նրան օդնկայս է ընդունում։ Տունը Հայաստանում է, ընդհանրապես տունը Հայաստանում է, մնացածները բոլորը բնակավայրեր են, ժամանակավոր կամ մի քիչ ավելի երկար կամ այդպես, բայց տուն որպես այդպեսին ինձ համար Հայաստանը եղել, մնում է և պիտի լինի։ Ապրում է Եվրոպայի սրտում, երգում է երկրագնդի լավագույն բեմերում, բայց կարոտում է Երևանի օպերային թատրոնը, ձգտում է դեպի Հայաստան, գալիս է ամեն հնարավոր առիթով, թեկուզ 3 օրով։ Դրսում հայկական մշակույթն է ներկայացնում արտասահմանցի հանդիսատեսին, սատար կանգնում հայրենակիցներին, ու այդ ամենը լուր համեստությամբ։ Եթե չլինեին դրանք բարձրաձայնող ընկերները,
չէի իմանա նրա հայրենասիրության, այդքան առարկայական դարձած դրսևորումների մասին։ Նա կարողացել է այնքան հայասեր դարձնել գերմանացի ամուսնուն, որ նա նույնիսկ Չարենցի բանաստեղծություններն է թարգմանել։